Այստեղ մենք ունենք մի օրինակ, որտեղ գետի վրա կառուցված է շենք, որը կարծում եմ օրենքով անթույլատրելի է։ Ամեն դեպքում դա խոչընդոտում է հեծանվային հետևողնային տիպի ճանապարհային համակարգի շինարարությանը, որը կարող է ծառայել որպես կանաչ տարածք առանց տրանսպորտային միջոցների եւ որտեղ հետիոտնի զբոսանքի վայր կարող է լինել։ Հնարավոր է նաեւ, որ այնտեղ վտանգ չկա եւ տեղական իշխանությունը թույլտվություն է տվել այն կառուցելու համար, սակայն դա պետք է ուսումնասիրվի եւ իշխանությունների եւ բնակչության կողմից։ Una situazione di non pericolo e quindi è giusto e il governo locale decide che è possibile dare il permesso di costruire. Il fiume che passa all'interno, che naturalmente può essere di grande arricchimento, va pulito, va reso il più possibile. Կարևոր տարերից մեկն է Ստորգետնյա գետը, որը որպես քաղաքի կայուն զարգացման կենսական շղթա պետք է մաքուր պահվի։ Կարծում եմ արդեն կարող ենք, որ արգելում է շինարարությունը որոշակի տարածքներում, հատկապես գետի վրա։ Եթե ջրհեղեղ պատահի, ապա մեծ խնդիր կառաջանա, նույնիսկ եթե այնտեղ ունենա 100 տարին մեկ։ Խորհրդային տարիներին կառուցված գետի ծածկույթները նույնպես շատ վտանգավոր են, քանի որ դրանք շատ փոսեր ունեն։ Եվ եթե որևէ երեխա թողնի իր ծնողի ձեռքը, ապա նա կարող է ընկնել փոսը։ Էլ չխոսենք կեղտի եւ աղբի մասին։ Այս տեսահոլովակի նպատակն է ոչ թե քննադատել որևէ մեկին, այլ ընդգծել այն խնդիրները, որոնց լուծելու դեպքում քաղաքը կդառնա ավելի հաճելի գյումրեցիների եւ զբոսաշրջիկների համար։ Այստեղ մենք կարող ենք հստակ տեսնել, որ որոշակի կետում գետը փակ է եւ հետեւաբար կառավարվում է մասնավոր անձի կողմից։ Գետին հարող տարածքներում կան նույնիսկ այգիներ, ավտոտնակներ եւ տներ։ Ինչպես ասացի, այս տեսանյութի նպատակն է բարձրաձայնել այն խնդիրները, որոնց լուծման կարիք կա։ Ըստ երևույթին այդ մարդկանցից ոմանք տան սեփականության փաստաթուղթ ունեն։ Եթե ինչ-որ մեկը իրենց ասի, որ պետք է տունը կամ ավտոտնակը քանդվի, գուցե նրանք պատասխանեն, որ այդ տունը պատկանում է իրենց արդեն 30 տարի։ Եվ իհարկե, Գյումրի ընկերների հիմնադրամը չի կարող միջամտել նման հարցին։ Այնուամենայնիվ, կարիք կա նշել, որ պետությունը պետք է լինի ոչ թե ավտորիտար, այլ հեղինակավոր եւ կարողանա միջամտել հանրային սեփականության հաստատման գործին, թույլ չտալով, որ մասնավոր հատվածը փակի հանրային տարածքի որևէ մաս։ Բայց եկեք դրական մտածենք։ Այս բարելաված եւ մաքուր տարածքը կարող է դառնալ քաղաքի ներսում հեծանվային վայր, որը լավ լուսավորության, ծառերի եւ նստարանների առկայության դեպքում կարող է նաեւ վերածվել զբոսավայրի։ Այս հարցերի լուծումը կհանդիսանա լրացուցիչ խթան Գյումրի տեղափոխվելու եւ այստեղ ապրելու համար եւ կնպաստի Գյումրի գեղեցկությանը։ Մենք պետք է ավելի ակտիվ լինենք քաղաքը բարելավելու գործում, այլ ոչ թե բացահայտենք, թե ով է սխալը։ Պետությունը անշուշտ պարտավոր է բացահայտել, թե ով է սխալ, բայց ոչ մենք։ Credo il certificato, se uno va lì e dice guarda che devi distruggere, magari la persona dice ma io sto qui da 30 anni, c'ho un certificato e allora questa è un'altra cosa che noi non possiamo come Friends of Gyumri intervenire. Facciamo presente che però lo Stato deve essere lo Stato non autoritario ma autorevole e quindi intervenire e dire guardate che la comunità non può accettare che un privato qualsiasi si chiuda un pezzo di terra o un pezzo di spazio pubblico. Pensiamo in positivo, questo valorizzato, pulito, sistemato può essere una ciclabile all'interno della città, un posto dove le persone camminano con del verde intorno, delle panchine, ben illuminato e quindi allarga tutta quella fruizione dei cittadini di spazi pubblici e quindi aumenta la bellezza di Gyumri. Questo è quello che ci deve muovere, che ci deve appassionare, la bellezza di Gyumri, non individuare chi sbaglia. Poi lo Stato deve individuare anche chi sbaglia, non noi.